Здравствуйте, я Лара։ Եկեք այսօր խոսենք надеть եւ одеть բառի տարբերությանը։ Надеть и одеть։ Երբ որ մենք ասում ենք надеть, մենք ի նկատի ունենք անշունչ իր, այսինքն надеть куртку, надеть ботинки, надеть блузу, да, надеть шапку։ Իսկ երբ որ մենք ասում ենք одеть, մենք օգտագործում ենք շնչավոր, այսինքն одеть ребёнка, одеть Анну, одеть Арама, да, այսինքն մենք հագնում ենք, հագնել, да, надеть եւ հագցնել երեխային, օրինակ, да, одеть ребёнка, да։ Նաև կա այդպիսի բառ одеться, այսինքն հագնվել։ Այ երբ որ մենք ասում ենք, ավելացնում ենք այդ ся-ն, одеться, մենք ի նկատի ունենք հագնվել։ Եվ այդպես надеть куртку, одеть ребёнка, одеться։ Իսկ եթե ուզում եք իմանալ ավելի, գրեք նամակով կամ զանգահարեք նշված հեռախոսահամարով։